Աստծո խոսքը ասում է. սրբությունը կատարելագործենք Աստծո վախով։ Կարդանք մեր բնաբանը 2 Կորինթացիս 6-րդ գլուխ 14 համարից մինչև 7-րդ գլուխ 1 համարը։ Անհավատների հետ ուտելախառն լծակից մի լինեք, քանզի ինչ մասնակցություն ունի արդարությունը անարդարության հետ, և ինչ հաղորդակցություն ունի լույսը խավարի հետ, և ինչ միաբանություն ունի Քրիստոս Բելիարին հետ, կամ ինչ բաժին ունի հավատացյալը անհավատի հետ, և ինչ հարմարություն ունի Աստծո տաճարը գորգերի հետ, որովհետև դուք կենդանի Աստծո տաճար եք, ինչպես Աստված ասեց. թե նրանց մեջ պիտի բնակեմ ու նրանց մեջ պիտի քայլեմ և նրանց Աստված պիտի լինեմ ու նրանք ինձի ժողովուրդ պիտի լինեն։ Այս պատճառով դուրս եկեք նրանց միջից ու զատվեցեք, կասի Տերը, պիղծ բանի մի տպչեք, ու ես ձեզ պիտի ընդունեմ, ու ես ձեզ հայր պիտի լինեմ ու դուք ինձ տղաներ և աղջիկներ պիտի լինեք, կասի ամենակալ Տերը։ Ուրեմն սիրելիներ, որովհետև մենք այս խոստումները ունենք, մեր անձերը մարմնի ու հոգիի ամեն կերպ պղծությունը մաքրենք և սրբությունը կատարելագործենք Աստծո վախով։ Աստված ընտրեց Ասորի Աբրահամը, Աբրահամից ծնվեց Իսահակը, Իսահակից Հակոբը և Եսավը։ Հակոբը ունեցավ 12 զավակ, և Հակոբը կոչվեց Իսրայել, այսինքն Աստծո ժողովուրդ։ Աստված պատվիրեց, որ ուրիշ ազգերի հետ չխառնվել։ Ձեր աղջիկներ և ձեր տղաները չամուսնանան օտարների հետ։ Այն ժամանակ յուրաքանչյուր ժողովուրդ իր հորինած Աստված ուներ կամ կուռքեր էր պաշտում և Աստծո տեղ դնում։ Աստված ուզում էր իր ժողովրդին սովորեցնի իր պատվիրանքները և կանոնները և կրթի իր ժողովուրդը, որպեսզի ապրեն արդար և բարեկեցիկ կյանքով։ Սակայն Իսրայելի պատմության ընթացքում, երբ որ խառնվում էին օտար ազգերի հետ, պղծվում էին, և Աստծո բարկությունը գալիս էր իր ժողովրդի վրա, Աստված Եսայի մարգայի միջոցով խոսեց 52:11 համարը. Դուրս եկեք, պիղծ բանի մի տպչեք, նրանց միջից մաքուր եղեք, ով Տերոջը սպասներ կրողներ։ Նույն բանը Պողոս առաքյալը ասում է Կորինթոսի հավատացյալներին 6:17 մեջ. դուրս եկեք նրանց միջից և առանձնացեք, և պիղծ բանի մի տպչեք, ու ես ձեզ պիտի ընդունեմ։ Սկսենք 14 համարից, որ կարդացինք։ Այսպես է ասում. անհավատների հետ ուտելախառն լծակից մի եղեք։ Այն ժամանակվանից մինչև այսօր 2000 տարի է անցել։ Եթե անհավատության և պղծության հետ շփվելու համար պետք էր տանից դուրս գայիր կամ հաջորդ գյուղը գնայիր, այժմ տանդ մեջը, հեռախոսի մեջ կամ հեռուստացույցով, Աստծո խոսքը ասում է. մեզ դուրս արի և պիղծ բանի մի տպչի։ Սակայն մենք ապրում ենք այնպիսի օրերում, որ չենք կարող չունենալ հեռախոս կամ հեռուստացույց, չնայած Աստված հենց առաջին մարդուն զգուշացրեց չուտես այն բարի և չարը իմանալու ծառից։ Եվ հետո Կայենին ասաց. Ծննդոց 4:7 համարը. եթե ճիշտ անես, ընդունելի չի լինի, և եթե ճիշտը չանես, մեղքը դրան մոտ պառկած է, և նա քեզ պիտի հնազանդի, և դու նրան պիտի իշխես։ Աստված չնայեց Կայենի ընծային, չընդունեց, չհավանեց, և զգուշացրեց, որ մեղքը շատ մոտ է։ Կայենը չընդունեց Աստծո զգուշացումը, և վախճանը տեսանք։
մեղքը իշխեց Կայենին և Կայենը սպանեց եղբորը։ Այժմ էլ Աստված զգուշացնում է հավատացյալներին, որ մեղքը շատ մոտ է։ Եթե հավատացյալը Տերոջը հետ չքայլի, Տերոջը կամքի համեմատ չապրի, չի կարող մեղքին հաղթական կյանքով ապրել։ Շատ հավատացյալներ ընդունել են մեղքի մեջ ապրելը բնական բան է և վստահել են իրենց առաջնորդներին, որ Հիսուս Քրիստոսի այրունը սրբելու է բոլոր մեղքերից։ Այդ իսկ պատճառով շարունակում են մեղքերի մեջ ապրել։ Միթե այդպես է։ Չէ՞ որ Աստծո խոսքը որքան զգուշացումներ ունի։ Մեր բնաբանում կարդացինք 14 և 17 համարները. անհավատների հետ օտարախան լծակից մի եղեք։ 17-ը դուրս եկեք նրանց մեջից և զատվեցեք, կասի Տերը, և պիղծ բանի մի դպչեք։ Աստված Իսրայելը Եգիպտոսից դուրս հանեց, որպեսզի իրեն սեփական ժողովուրդ անի։ Եգիպտոսը խորհրդապատկերն է աշխարհի։ Պողոս առաքյալն էլ Կորինթացիներին դուրս է հրավիրում իրենց հեթանոս աշխարհից, որոնք դեռևս խավարի մեջ են։ Մեր բնաբանում 14 համարը այսպես է ասում. անհավատների հետ օտարախառն լծակից մի լինեք, քանի որ ինչ մասնակցություն ունի արդարությունը անօրենության հետ և ինչ հաղորդակցություն ունի լույսը խավարի հետ։ Օտարախառն լծակից այսպես ենք հասկանում. հավատացյալը սրբված է Քրիստոսի այրունով և պետք է ապրի արդարությունով և շփվում է աշխարհի հետ։ Ծանոթ ընկերներ, բարեկամներ, հեռախոս, պաշտպանողական ոչինչ չունի։ Օտարախառն լծակից է լինում, տալիս առնում է, իր հին բնության մասնակցում է, ցանկանում է և մոռանում է, որ մեղքը դրան մոտ է։ Գայթակղությունները շատ, հին սովորությունները վերադառնում են և մոռանում է Աստծո խոսքը, ինչ մասնակցություն ունի արդարությունը անարդարության հետ կամ լույսը խավարի հետ և ապրում է իր հին բնությամբ և մոռանում է, որ ինքը սրբված է Հիսուս Քրիստոսի պատվական այրունով։ Կարդանք Եփեսացի 5:6-8 համարը և 11 համարը։ Չլինի, որ մեկը ձեզ խաբի փուչ խոսքերով, որովհետև այս բանի համար Աստծո բարկությունը կգա անհնազանդության որդիների վրա։ Ուրեմն նրանց հաղորդ մի եղեք, քանի որ դուք մի ժամանակ խավարի մեջ էիք, բայց հիմա լույսի մեջ եք Տերոջմով։ Ուրեմն լույսի որդիների պես քայլեք և կցորդ մի եղեք խավարի անպտուղ գործերին, այլ մանավանդ նրանց հանդիմանեցեք։ Մեզ կարևոր է կցորդ կամ հաղորդ չլինենք խավարի անպտուղ գործերին, այլ նրանք հանդիմանենք։ Մենք միշտ պետք է հիշենք, ինչ մասնակցություն ունի արդարությունը անօրենության հետ։ Եթե մենք արդար ենք Աստծո կողմից, մենք չպետք է թողնենք դիմացինի անարդարությունը կամ անօրենությունը մեր վրա տարածվի, կամ խավարի գործերը նորից մեզ իշխեն։ Հիշենք, որ մեղքը շատ մոտ է։ Եթե Աստծո մեջից դուրս գանք, միանգամից մեզ կիշխի։ Եվ 15 համարը այսպես է ասում. ինչ միաբանություն ունի Քրիստոսը Բելիարի հետ, կամ ինչ բաժին ունի հավատացյալը անհավատի հետ։ Բելիարը հին սատանայի անունն է, որ նշված է Օրինակ 13:13 համարը, որը նշվում է որպես օտար աստված։ Սատանան այս աշխարհի աստվածն է։ Ինչ կա աշխարհի մեջ
աչքի ցանկություն, մարմնի ցանկություն և այս աշխարհի ամբարտավանություն, որ Աստծուց չէ։ Եթե մեկը աշխարհը կսիրի, նրա մեջ Հոր սերը չկա։ Առաջ Հովհաննես 2:16 համարը։ Հաջորդ մասը ասում է. ինչ բաժին կամ ինչ հարմարություն ունի հավատացյալը անհավատի հետ։ Մեր միակ բաժինը այն պետք է լինի, որ մենք Քրիստոսի ներկայացուցիչը, ոչ թե խոսքով, այլ մեր վարքով և պարքով Քրիստոսի կյանքը ներկայացնենք, իսկ եթե թույլ լինենք, կնմանվենք իրենց նման։ Քրիստոնեությունը Քրիստոսի բարի և արդար կյանքն է։ Իրականի մեջ բոլոր մարդիկ ուզում են բարի և արդար կյանք, բայց գրաված են այս աշխարհի իշխանի կողմից։ Մեր բարի գործերը տեսնելով նրանք էլ կձգտեն մեզ նմանվել։ Այսպես մտածենք. հավատացյալը մաքրված է Հիսուս Քրիստոսի արյունով և պատրաստվում է հավիտենական կյանքին, իսկ անհավատը այս կյանքով է ապրում և գնում է հավիտենական դատապարտություն։ Իրականի մեջ ոչ մի կապ չկա հավատացյալի և անհավատի միջև։ Միակ բանը, որ մենք կարող ենք անել, մեր բարի վարքը, արդարությունը, սրբությունը տեսնելով, միգուցե որոշները փոխվեն, իսկ եթե մենք իրենց նման լինենք, ինչպե՞ս կարող ենք իրենց փոխել։ Շարունակենք 6:16-ը. ինչ հարմարություն ունի Աստծո տաճարը կուռքերի հետ, որովհետև դուք կենդանի Աստծո տաճարն եք։ Ինչպես Աստված ասաց, թե նրանց մեջ պիտի բնակեմ ու նրանց մեջ պիտի քայլեմ և նրանց Աստված պիտի լինեմ և նրանք ինձի ժողովուրդ պիտի լինեն։ Համեմատում է Աստծո տաճարը կուռքի տաճարի հետ և ասում է, որ դուք Աստծո տաճարն եք։ Տեսնենք առաքյալը ինչպես է ասում ուրիշ տեղերում, Ա Կորնթացիս 3:16 և 17 համարները. չեք իմանում, որ դուք Աստծո տաճար եք, և Աստծո Հոգին ձեր մեջ կբնակի։ Եթե մեկը Աստծո տաճարը ապականի, Աստված էլ նրան պիտի ապականի, որովհետև Աստծո տաճարը սուրբ է, և դուք եք այդ տաճարը։ Մենք պարտավոր ենք մեր մարմինները սուրբ պահենք, մեղքից հեռու, որովհետև Սուրբ Հոգին մեր մեջ կբնակի։ Հաջորդ համարը Ա Կորնթացիս 6:19 և 20 համարները. չեք իմանում, որ ձեր մարմինները տաճար են Սուրբ Հոգիի, որ ձեր մեջ է, որ Աստծուց առած եք, ու դուք ձեր անձի տերը չեք, քանի որ գնով ձախողվեցիք։ Ուրեմն փառավորեցեք Աստված ձեր մարմինների և հոգիների մեջ, որոնք Աստծո կպատկանեն։ Ուրեմն մենք մեր անձի տերը չենք, որովհետև համաձայնվել ենք, որ Աստծո կպատկանենք։ Աստված էլ իր արյան կինը վճարելով մեզ գնել է, այսուհետև մենք Աստծո կամքը պիտի կատարենք։ Եփեսացիս 2:21 և 22 համարները. բոլոր շենքը հարմարությամբ կաճի, սուրբ տաճար կլինի Տերոջմով, որովհետև դուք էլ մեկտեղ կշինվեք Աստծո բնակարան լինելու Սուրբ Հոգիով։ Իսկ 16 համարը շարունակություն ասում է. մեջ բերելով հին ուխտից, Ղևտացոց 26, 11-12, Երեմիա 24:7 և 31:33-ը։ Եվ այժմ Պողոս առաքյալը ասում է Քրիստոսի եկեղեցին. նրանց մեջ պիտի բնակեմ և նրանց մեջ պիտի քայլեմ և նրանց Աստված պիտի լինեմ և նրանք ինձ ժողովուրդ պիտի լինեն։ Աստված ինչպիսի մեծ խոստումներ է տալիս։ Մենք Քրիստոսի մարդիկ պետք է լինենք։ Սուրբ, անառատ, մեղավորներից առանձնացած, ասում է Պետրոս առաքյալը։
Շարունակենք 6-րդ գլխի 17 համարը։ Այս պատճառով դուրս եկեք նրանց մեջից և առանձնացեք կասի տերը և պիղծ բանի մի տպչեք։ Այստեղ Պողոս առաքյալը կոչ է անում Կորինթոսի հավատացյալներին, որ դուրս գային այն մարդկանց մեջից, որ կուռք են պաշտում, և մեջբերում է անում Եսայի մարգարեից։ Նորից կարդանք 52:11. Դուրս եկեք, քաշվեցեք նրանցից, դուրս եկեք, պիղծ բանի մի տպչեք, նրանց մեջից դուրս եկեք, մաքուր եղեք, ով Տերոջը սպասներ կրողներ։ Եվ Եփեսացի 5:6-8. Չլինի, որ մեկը ձեզ խաբի բուչ խոսքերով, որովհետև այս բանի համար Աստծո բարկությունը կգա անհնազանդության որդիների վրա։ Ուրեմն նրանց հաղորդ մի եղեք, թեև դուք մի ժամանակ խավար էիք, բայց հիմա լույս եք Տերոջմով, ուրեմն լույսի որդիների պես քայլեք։ Կարդանք 2 Տիմոթեոս 2:20 և 21 համարները։ Մեծ տան մեջ ոչ միայն ոսկյա և արծաթյա ամաններ կան, հապա փայտյա և հողի ամաններ կան, ոմանք պատվի համար են, ոմանք անարգանքի։ Ուրեմն եթե մեկը իր անձը անարգ բաներից մաքրի, նա պատվական անոթ պետք է լինի, սրբված և Տերոջը պիտանի, ամեն բարի գործերի պատրաստված։ Հայտնություն 18:4. Երկնքից ձայն լսեցի, որ կասի. ելեք նրանց մեջից, իմ ժողովուրդս, որպեսզի նրանց մեղքերին հաղորդակից չլինեք և իր հարվածներին բաժին չառնեք։ Աստված վերջին զգուշացումն է անում իր ժողովրդին։ Մեզ պետք է դուրս գալ աշխարհից և աշխարհային ընկերակցությունից, որպեսզի կարողանանք սրբվել, մաքրվել և Տերոջը պիտանի արժանի զավակներ լինենք։ Շարունակենք 6:18. Ես ձեզ պիտի ընդունեմ, և ես ձեզ հայր պիտի լինեմ, և դուք ինձի տղաներ և աղջիկներ պիտի լինեք, կասի ամենակալ Տերը։ Երբ որ մենք մաքրվենք և սրբվենք, Աստված մեզ կընդունի, և մենք իր զավակները կլինենք։ Հռոմեացի 8:13-17 կարդանք. Եթե մարմնավորապես ապրելու լինենք, պիտի մեռնենք, բայց եթե հոգիով մարմնի գործերը սպանենք, պիտի ապրենք։ Որովհետև նրանք, որ Աստծո հոգիով կառաջնորդվեն, նրանք Աստծո որդիներն են։ Քանի որ դուք ծառայության հոգին չառաք կրկին վախենալու, հապա որդեգրության հոգին, որով կկանչեք Աբբա Հայր։ Նույն ինքը Հոգին վկայություն կտա մեր հոգիներին, թե մենք Աստծո որդիներ ենք։ Եթե որդիներ, ուրեմն ժառանգորդներ ու Քրիստոսի ժառանգագիծներ, որպեսզի եթե իր չարչարանքներին կծորդ լինենք, իր փառքին էլ հաղորդ կլինենք։ Աստծո որդիները նրանք են, որ դուրս են եկել աշխարհից, անհավատների հետ օտարախառն լծակից չեն լինում, անօրենությանը չեն մասնակցում, բաժին չունեն անհավատների հետ։ Իր տաճարը մաքուր է պահում, այսինքն մարմինը։ Նրանց մեջից դուրս է եկել, առանձնացել է, պիղծ բանի չի տպնում, Աստված էլ խոստում ունի նրանց հայր լինելու։ Շարունակենք 7-րդ գլխի 1 համարը։ Ուրեմն սիրելիներ, որ մենք այս խոստումներ ունենք, մեր անձերը մարմնի և հոգի ամեն կերպ պղծությունից մաքրենք և սրբությունը կատարելագործենք Աստծո վախով։ Նկատի ունի Աստծո խոստումները, որ վերևում ասաց, որ մեզ Աստված պիտի լինի և հայր, մենք էլ իր օգնությամբ և մեր նվիրվածությամբ
մեր Աստվածը պաշտենք և ազատվենք մարմնի և հոգի ամեն պղծությունից։ Յուրաքանչյուր հոգևոր հաղորդակցությունը, որ Սուրբ Հոգիի հետ չէ, պղծվում է, անմաքուր է լինում։ Այդ իսկ պատճառով պետք է առաջնորդվել Աստծո խոսքով և հնազանդվել իր խոսքին, այն ժամանակ մեր հաղորդակցությունը կլինի Հորը և Որդիի հետ Սուրբ Հոգու միջոցով։ Իսկ մարմնի մաքուր լինելը Պողոս առաքյալը այսպես է ասում Հռոմեացի 12:1-2 համարները. «Կաղաչեմ ձեզ, եղբայրներ, Աստծո ողորմությունովը, որ ձեր մարմինները ընծայեք կենդանի զոհ, սուրբ, Աստծո հաճելի, որ ձեր հոգևոր պարտականությունն է, և մի կերպարանիք այս աշխարհի կերպարանքով, այլ ձեր մտքի նորոգությունովը նորոգվեցեք, որպեսզի քննեք, թե ինչ է Աստծո կամքը, որ բարի է, հաճելի և կատարյալ։ Եվ այս աշխարհի կերպարանքը եթե ընդունենք, կարող է մեր հոգիները և մարմինները պղծվեն տարբեր տեսակի անմաքուր բաներով։ Այդ իսկ պատճառով մեր մարմինները կենդանի զոհ պետք է ընծայենք։ Հին Ուխտի ժամանակ մեղքերի թողության համար կենդանի էին զոհ անում։ Նոր Ուխտի ժամանակ Հիսուս կենդանի զոհ եղավ մեզ համար։ Մենք էլ իր հետ մեռանք խաչի վրա։ Պողոս առաքյալը իր մարմինը կենդանի զոհ ընծայելով այսպես գրեց Գաղատացի 2:20. «Քրիստոսի հետ խաչը բարձրացա, և այլ կենդանի եմ ոչ թե ես, հապա Քրիստոս կենդանի իմ մեջս։ Բայց ես հիմա որ կապրեմ, Աստծո Որդիին հավատքովը կապրեմ, որ ինձ սիրեց և իր անձը ինձի համար մատնեց։ Այդ իսկ պատճառով իր համար ապրելը Քրիստոս էր և մեռնելը օգուտ»։ Հավատացյալի պարտականությունը սա է. օրեցօր մեր անձերը մաքրենք հոգիի և մարմնի ամեն կերպ պղծություններից և սրբությունը կատարելագործենք Աստծո վախով, որովհետև մեր Աստվածը սուրբ Աստված է և ուզում է մենք էլ սուրբ լինենք, ինչպես Ինքը սուրբ է։